Իշխանությունը մինչև տարեվերջ Ադրբեջանի հետ խաղաղության հնարավորություն է տեսնում, փորձագետները թերահավատ են։ Ադրբեջանական բանակը պատրաստվում է շքերթով անցնել Ստեփանակերտի հրապարակով։ Վաշինգտոնը պատրաստ է աջակցել հայկական բանակի մարտունակության բարձրացմանը։ Պաշտպանության նախարարությունը ռազմական ոլորտում հայ-ամերիկյան նոր պայմանավորվածությունների մասին է հաղորդում։ Բողոքի ակցիա սոցապ նախարարության դիմաց արցախցիների պահանջներին ի պատասխան հայտարարվել է, որ լուծվել է միայն նոյեմբեր-դեկտեմբեր ամիսների կենսաթոշակի հարցը։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի որդին Լևոն Քոչարյանը պատգամավորական մանդատ ստացավ, մի քանի ժամ անց էլ ազատ արձակվեց կալանքից։ Ազգային անվտանգության ծառայության բացահայտած ահաբեկչության գործով հարցաքննվել է Ժիրայր Սեֆիլյանը։ Նա հերքում է ազգային ժողովրդավարական բևեռի հետ կասկածյալների կապը։ Իսրայելական բանակն ամբողջությամբ շրջափակել է Գազան, քաղաքը փաստացի բաժանելով երկու մասի։ Սառը ընդունելություն Անկարայում, Բլինքենի թուրքական այցը աշխարհի ուշադրության կենտրոնում է հայտնվել ոչ միայն Պաղեստինա-Իսրայելական հակամարտության լույսի ներքո։ Նրան դիմավորել են խախտելով դիվանագիտական արարողակարգը։